Սիրելիներ, մինչև Աստծո խոսքին անցնելը մի պատկերավոր օրինակ եմ այսօր ինձ հետ վերել, որ ուզում եմ ցույց տամ ու սկսենք տիրոջ խոսքը ընթերցելը։ Մենք ամեն մեկս ունենք Սուրբ Գիրք, չէ՞, մեր տներում։ Ու հիշում եք, տարիներ առաջ Սուրբ Գիրքը շատ մարդկանց համար պահեստ էր։ Մեջը փող էին պահում, ընկերային նամակներ էին պահում, չգիտեմ, շատերը համարում էին կախարդական գիրք, չէին կարդում և այլն։ Բայց այս վերջի ժամանակները գրեթե այդպես տուն չկա, որ Սուրբ Գիրք չլինի, բայց շատերի համար Սուրբ Գիրքը պարզապես կարծես թե պահարանի զարդ լինի։ Եվ ամեն մեկը, ովքեր որ Սուրբ Գրքի հանդեպ այդ տեսակ վերաբերմունք ունեն, դա պարզապես իրանց համար մի գիրք է լինում, և այդ գիրքը ինչքան էլ իրանք կարդում են, կարծես թե դատարկություն լինի, ոչինչ չլինի այդ գրքի մեջ։ Իրանց համար, ովքեր որ չեն բացում, չեն կարդում և գրքի վրա, այսպես ասած, փոշի է նստում, իրանց համար դա սովորական մի բան է։ Բայց այն մարդիկ, ովքեր հայացք են գցում Սուրբ Գրքին, և հետաքրքրությունը առաջանում, որ իրենք սկսեն տիրոջ խոսքը կարդալ, սերտել, ուսումնասիրել, այդ մարդկանց կյանքի մեջ հետաքրքիր բաներ է հայտնվում։ Եվ երբ որ սկսում են իրանք մոտենալ գրքին, իրանց կյանքի մեջ ինչ-որ պատկերներ է հայտնվում Սուրբ Գրային։ Մարդկանց կյանքի մեջ, մտքի մեջ սկսում է տիրոջ խոսքը աշխատել։ Բացի դա, այն մարդիկ էլ, ովքեր ոչ միայն ուղղակի նայում են, ոչ միայն ուղղակի կարդում են, այլ նաև այդ գրվածքները կատարում են իրանց կյանքի մեջ, իրանց կյանքը գունավորվում է, սիրելիներ։ Հետաքրքիր բան է տեղի ունենում այդ մարդկանց կյանքի մեջ։ Ինչի համար ուզեցի այս պատկերավոր օրինակով սկսեմ, որ մեր մեջ շատ լավ տպավորվի, և տիրոջ խոսքից ուզում եմ ընթերցել Հակոբոսի թուղթ, առաջի գլուխ 22-րդ տնից, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Բայց եղեք խոսքը կատարողներ և ոչ թե միայն լսողներ, ինքները ձեզ խաբելով, քանի որ եթե մեկը միայն խոսքին ում կնդրող լինի, բայց կատարող չլինի, կնմանվի մի մարդու, որ հայելու մեջ իր բնական դեմքին է դիտում։ Նա դիտում է իրեն և իր ճամփան գնում և իսկույն մոռանում է, թե ինչպիսի մարդ է ինքը։ Իսկ ով որ ազատության կատարյալ օրենքին է նայում ու հետևում, լինելով լսող և չմոռացող, այլ կատարող, նա այդ անելով երանելի կլինի։ Ամեն։ Այս կարճ համարների մասին պետք է այսօր մտորենք։ Եվ ինչը որ կարդացի, նայեք ինչքան պարզ է ասում Հակոբոս առաքյալը։ Այսօր նոր բան չենք լսելու, բայց լսելու ենք շատ պարզ բաներ, որ տեսնենք, թե արդյոք մենք այս բաների մեջ թերացել ենք, թե չէ։ Տարին, ինչպես ասեցինք, մոտենում է իր ավարտին, և մենք էլ պետքա մեր այս տարվա կյանքը ամփոփենք, քիչ հետո մենք էլ պետքա վերանայենք մեր անցած կյանքը, տիրոջ առջև, մարդկանց առջև, քննենք մեզ և կարողանանք մեր թերի կողմերը, մեր թույլ կողմերը ուժեղացնել, շտկել, մեր մեղքերից ազատվել և գալիք տարին փորձենք նորացած թևակոխենք։ Մենք միշտ մարդկանց ոչ ենք անում և ասում ենք, ամեն մարդ ասում է նոր տարի է, նոր տարի է, նոր տարի է, բայց երբեք այդ մարդը չի նորանում։ Տարիները մի գուցե նորանում են, բայց մենք մնում ենք դարձյալ հին մարդը, հին բնավորություններով, հին, այսպես ասած, խասյատներով, սովորություններով, հին վարքագծով և այլն, և այլն։ Ուրեմն տա Աստված, որ մենք տիրոջով նորանանք, սիրելիներ, փոխվենք և կարողանանք նոր տարին նոր մարդ դարձած ապրենք, ընթանանք ու գնանք առաջ։ Բայց եղեք խոսքը կատարողներ և ոչ թե միայն լսողներ, ինքները ձեզ խաբելով։ Այս խոսքը տիրոջ խոսքի մասին է, սիրելիներ, և առհասարակ խոսքի մասին, եթե դա անգամ բարի խրատ է, ճիշտ խոսք է, ասում է, խոսքը միայն լսողներ մի եղեք, այլ կատարողներ։ Աստծո խոսքի մեջ լսելը, դա լոկ լսել չի, Աստծո խոսքում լսելը դա նշանակում է, որ մարդը միտքը առնում և կատարում է այդ բանը, իրագործում է այս բանը։ Եվ այս խոսքերի ապացույցը, բացատրությունը Հակոբոս առաքյալը շարունակում է, քանի որ եթե մեկը
Միայն խոսքը ունկնդրող լինի, բայց կատարող չլինի, կնմանվի մի մարդու, որ հայելու մեջ իր բնական դեմքն է դիտում. Երբ որ մենք սկսում ենք Աստծո խոսքը կարդալ, սիրելիներ, Աստծո խոսքի մեջ տեսնում ենք մեր հոգու վիճակը, մեր ներսի մարդու վիճակը. Աստծո խոսքը կարծես թե հայելի լինի. Ոնց որ Հակոբոս առաքյալն է ասում մեր արտաքին տեսքին հետևելու համար, երբ որ մենք հայելուն ենք մոտենում, նայում ենք, որ այս մազս մի քիչ թեք է, ոնց որ թե հագուստիս վրա մի փոքր ինչ-որ բան է թափված, կամ չգիտեմ, չէ՞, ցանկացած բան, հայելու մեջ մենք մեր արտաքինը տեսնում ենք. Տեսնելուց հետո մենք սկսում ենք ինչ անել, շտկել մեզ, ուղել մեզ, հա? Բայց շատ անգամ մարդիկ հայելու մեջ են նայելով, տեսնում են իրանց թերությունը, տեսնում են իրանց վրայի բիծը, շրջվում են, զբաղվում են ուրիշ գործով, չգիտեմ, ձեր հետ եղել է այդպես թե չէ, շատ ա եղել, նայել եմ, ասել եմ, վայ, հեսա կմաքրեմ, մեկ է շատ արագ մոռացել եմ, ուրիշ գործի եմ անցել, տեսել եմ այդ մասը վրաս հագուստի նորից եղտոտ ա մնացել։ Ճիշտ այսպես էլ հոգևոր կյանքի մեջ, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ մենք նայում ենք մեզ Աստծո խոսքով, քննում ենք մեր կյանքը, Սուրբ Գիրքը կարդալով Աստված խոսում ա մեր սրտերի հետ, մեզ բաներ ա ցույց տալիս, մեր սրտերի հետ խոսում ա, և մենք շատ հաճախ նմանվում ենք այդ մարդկանց, ասում է, որ նայում ենք խոսքի մեջ, և դիտելով ինքն իրեն ճամփա է գնում, իսկույն մոռանում է, թե ինչպիսի մարդ է ինքը։ Այս ճամփանեն ա, որ ես Աստծո խոսքը լսելով, Աստծո խոսքը իմանալով, իմ կյանքի ընթացքի մեջ ես ապրում եմ, թե ոչ, սա է։ Մենք պետք է, սիրելիներ, ուրեմն Հակոբոս առաքյալի այս կոչին արձագանքենք հետևյալ ձևով. Իսկ ով ազատության կատարյալ օրենքին է նայում ու հետևում լինելով լսող և չմոռացող, այլ կատարող, նա այդ անելով երանելի կլինի։ Ուզում եմ այս խոսքերի վրա ուշադրություն դարձնեմ։ Իսկ ով ազատության կատարյալ օրենքին է նայում։ Ազատության կատարյալ օրենք, սա ամբողջությամբ Աստծո խոսքն ա, սիրելիներ։ Ինչ է ասում ազատություն։ Աստծո խոսքը մեղավոր մարդուն ազատություն է տալիս, սիրելիներ։ Մենք Աստծո խոսքով ազատություն ենք ունենում։ Հիսուս Քրիստոսի միջոցով մենք ազատ ենք լինում մեղքից, ազատ ենք լինում չար բաներ մտածելուց, անելուց, խոսելուց, և կարողանում ենք ազատագրվենք ու մաքրվենք։ Ինչ է ասում կատարյալ օրենք, սիրելիներ։ Օրենքը կատարյալ է, որովհետև Աստված ասեց. Երկնքից անգամ հրեշտակ իշնի ուրիշ բան քարոզի, առաքյալը ասում է, որ մենք չքարոզեցինք, նզովյալ լինենք։ Մեր ձեռքերի մեջ մենք վերցնում ենք տիրոջ անփոփոխ հավիտենական խոսքը, սիրելիներ։ Աստվածաշունչ մատյանը, որ տիրոջ հավիտենական անփոփոխ խոսքն ա մեզ տրված, և այս խոսքի համեմատ մենք պետք ա մեր կյանքերը շտկենք, այս խոսքի համեմատ մենք պետք ա կարողանանք ընդհանալ և կատարյալ լինել, և ի վերջո սա օրենք է, օրենք, Աստված մեր կյանքը ապրելու օրենքներ ա տվել։ Երբ որ մի ընկերություն արտադրում ա ինչ-որ մի բան, այդ իրի հետ տալիս ա նաև իրա, այսպես ասած, օրենքը, օգտագործման կարգ ու կանոնը։ Երբ որ Աստված ստեղծեց ընտանիքը, Աստված էլ այդ ընտանիքում ճիշտ հարաբերություններ ունենալու, այդ ընտանիքը պահելու և ընտանիքով ճիշտ ընթացք ունենալու օրենքներ տվեց։ Դրա համար, երբ որ մի մարդ Աստծո ստեղծած ընտանիքից կամ Աստծո դրած օրենքից դուրս ձևերով ա փորձում իր ընտանիքը ղեկավարել, կառավարել, այդ ընտանիքը հայտնվում ա ծանր ճգնաժամային վիճակների մեջ։ Ամուսնության խորհուրդը, մարդուն միացնելը, մեկ մարմին դարձնողը, սա Աստված է։ Այսօր վերջի ժամանակների մեջ շատ տեղերից ենք լսում, մարդիկ ասում են, հա, չի լինի չամուսնանանք, չի լինի եկեղեցով չամուսնանանք, ԶԱԳՍ-ով չամուսնանանք, մենք մեր իմացած ձևերով ոնց որ ամուսիններ ապրենք, չի լինի, ոչ, չի լինի։ Սա առաջին նշանն է ամբոստացման, որ եթե Աստված օրենք ա դրել, եթե Աստված ա միացնում, Աստված ա օրհնում, ինչի եմ ես փախնում այդ Աստծո օրհնությունից։
Ինչեմ ես ուզում իմ օրենքները ունենամ, իմ օրենքները հաստատեմ եւ շրջանցեմ Տիրոջ օրենքը։ Դրա համար ասում է, ով որ ազատության կատարյալ օրենքին է նայում եւ հետեւում, լինելով լսող եւ չմոռացող, այլ կատարող, նա այդ անելով երանելի կլինի։ Հələ տեսեք ինչ է ասում։ Կատարյալ օրենքին է նայում եւ հետեւում։ Հիսուսը ասեց. Նայենք Աստծո խոսքի մեջ ասում են, նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Ուրեմն Հիսուսին նայելով մենք հետևում ենք իրան։ Երկրորդ բանը, որ Տիրոջ խոսքի մեջ ասում է, մենք շատ հաճախ այս բանը մոռանում ենք։ Ասում է, ոչ միայն նայեք ու հետևեք, այլ լինելով լսող ու չմոռացող։ Ինչ է նշանակում լսող ու չմոռացող։ Հավատացում եմ, մենք շատ անգամ քարոզներ ենք լսում, Տիրոջ խոսքը կարդում ենք, դուրս են գալիս, մեր մտքից թռնում է, շուտ մոռանում ենք։ Առաքյալը մեզ պատվեր է տալիս, մենակ լսելը քիչ է, ասում է, ջան, կարևոր չմոռանաս, չմոռանալը կարևոր բան է։ Ուրեմն մենք մոռացվող մարդիկ ենք, Տիրոջ խոսքը չենք կարող շատ հիշենք, դրա համար կարևոր է ամեն օր կարդալը։ Ամեն օր կարդալն է կարևոր, որ մեր միտքը միշտ այդ խոսքը հիշի, մեր մեջ միշտ արծացվի այդ խոսքը, որ մենք, քանի որ շուտ մոռացող մարդիկ ենք, մենք չմոռանանք Տիրոջ խոսքը։ Եվ ասում է, ոչ միայն լսող, չմոռացող, այլ նաև ասում է, կատարողներ եղեք, կատարողներ, գործնական կյանքում այդ խոսքը օգտագործենք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, սիրելիներ, այս ամեն ինչը շատ պարզ է, գիտեք։ Շատ է եղել, երբ որ աղոթքի են գալիս, Աստծո խոսք ենք լսում, Սուրբ Հոգի Աստվածը խոսում է մեր հետ։ Մեզ բաներ է ասում, ու մենք որոշում ենք ասնում, ճիշտ է Տեր, ներինց, այս բանը ես պետքա փոխեմ։ Հելնում գնում ենք տուն, ասնում է որոշ ժամանակ, մոռանում ենք ու չենք փոխում։ Դարձյալ մնում ենք նույն մարդը, դարձյալ մենք Տիրոջ կատարյալ օրենքին չենք նայում, չենք հետևում։ Եվ այստեղ ասում, մի եղեք միայն լսողներ, մենք այդ պահին դառնում ենք միայն լսող, լսեցինք, գնացինք, մոռացանք։ Ինչ է նշանակում լսել, սիրելիներ։ Տարիներ առաջ այստեղ մի ինչ-որ հյուր էր եկել, և հիշում եմ, որ այդպես մեր ավակներից մեկը կանգնեց ասեց, երբ որ աղոթքը վերջանա, կանչեց ասեց, Լևոն, կկանգնես այս մարդու կողքը։ Ասեցի, «Եղավ, կկանգնեմ այդ մարդու կողքը», ասեց, «Ես մինչև գամ»։ Մինչև այդ մեր եղբայրը եկավ, ես այդ մարդուն թողել էի, գնացել էի, ինչ-որ մեկին ճարել էի, ավետարան էի իբր պատմում, իմ արևին լավ բան եմ անում։ Վերջը, երբ որ այդ նորից վերադարձավ այդ մարդը, մոտեցավ, տեսավ այդ մարդը մենակ է մնացել այդ հյուրը, մոտեցավ ինձ, ասեց, «Շատ նեղվեցի վրեն»։ Իմ սրտի մեջ ոնց որ սենց մի հատ ծանրություն եկավ, իջավ, ասեցի, «Այ քեզ բան, ես պաստոր եմ, ես ավակ եղբայրը բան ասեց, ես չլսեցի իր ասած, ես ասեցի, հա ու չարեցի»։ «Մեղա Աստծո», ասեցի, «Ես ինչ վատ բան եմ արել»։ Անցավ մեկ քարոզ, հաջորդ քարոզին մոտեցա, ներողություն խնդրեցի, ասի, «Կներես էլի, վատ բան եմ արել, դու ինձ բան էիր ասել, ես չեմ լսել, չեմ արել»։ Հիմա սիրելիներ, ինչի եմ այս դեպքը պատմում։ Մեր կյանքի մեջ կապ չունի մեզ ով է ասում, եթե ճիշտ բան է ասում մեզ, մեր օգուտի համար է ասում, մենք լսող և կատարող լինենք։ Ընտանիքի մեջ սկսած, մեզ թվում է ինչ է, մարդը կարա 10 անգամ կինս ասի, հա ոչինչ, հեսա, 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 չէ, հլը սենց եկեք չվարվեք, մեր ամուսինը 1000 անգամ կարա ասի, ասեմ, մի րոպե համբերի, հեսա, հեսա, չկա սենց բան։ Դուք չեք կարող ավետարանով ինձ մի տեղ ցույց տաք, որ Հիսուս Քրիստոս առաքյալներին մի բան ասի, և առաքյալները ասեն, «Հիսուս ջան, մի րոպե սպասի, հեսա մի քիչ հետո կանենք»։ Այդտենց բան չկա։ Ես ուզում եմ, որ մենք ոչ թե տարակերությամբ զբաղվենք, ով ինչ ասի, տարացի անենք, մտածելով անենք տարացի, նախ և առաջ Աստված ինչ ասում է, ես դա տարացի անեմ, Տիրոջ խոսքը կատարեմ։ Մենք երբեմն ասում ենք, «Ես ինչ քուրը, որ ասում է, իր ասածը կանեմ, որովհետև կարևոր է, ինքը մի գուցե ազդեցիկ մարդ է»։ Այնինչ եղբայրը ասում է, «Սպասի, իր ասածը չանեմ»։ Կոպիտ ասած չաղ ու նիհար ենք անում լսելու մեջ։ Սխալ, մենք կեղծավոր քրիստոնյաներ ենք դառնում։ Լսել նշանակում է իրոք լսել ու կատարել։
Երբ որ դու կարաս այդ բանը անես, խոսք ես տվել, կատարի։ Ինչ անշանակում ասել եմ այո ու մոռացել եմ։ Այդ մարդուն չի հետաքրքրում քո մոռանալը։ Ու նույնը մենք Աստծո հանդեպ ենք այդպես վարվում։ Աստված մեր կյանքի մեջ բաներ ասում, մենք հեշտությամբ մոռանում ենք։ Վայ, մոռացել էի, կներես ու անցավ գնաց։ Սխալ այս դիրքը, սիրելիներ։ Մենք պետք է ճանաչենք, Հակոբոս առաքյալը ասում է, խոսքը եղեք կատարողներ, լսողներ ու կատարողներ, մի մոռացեք ասում։ Նայեք մեր կյանքի մեջ ինչքան սխալների եւ փորձությունների մեջ մենք հայտնվել ենք հենց այս չլսելու պատճառով։ Մենք լսել չգիտենք։ Հաջորդ դեպքն եմ ուզում պատմել։ Տեղեր կար, գնում էինք քույրերով, եղբայրներով աշխատելու։ Ով որ կազմակերպել էր այդ գործը, մեզ ասում է. «Դու ես բանը արա, դու ես բանը արա», ասում եմ, «Եղավ, կանը»։ Հիմա ասում է, «Այս բանը սենց արա, ես գնացել եմ իմ ուզած ձևով եմ անում»։ Ինչ եք մտածում, ես լսեցի, դարձյալ չլսեցի։ Ես միգուցե մտածում եմ, «Այս մարդը լավ չի հասկանում, էլի, որ ինձ ասեց, այս բաժակը սենց դիր, այս բաժակը ճիշտ կներ, այ սենց դներ»։ Եթե դու մտածում ես ճիշտը դա է, գոնե մի վերան մոտեցի հարցրա։ Ասա, իսկ ինչ ես մտածում, կարող է սենց ավելի լավ լինի։ Կասի, հա, արա, չէ, ինքնագլուխ բաներ մի արա։ Ինչի՞ եմ ես բաները ասում, մեր կյանքի մեջ շատ ասես բաներ լինում։ Մենք քանի որ անկազմակերպ ժողովուրդ ենք, ինքներս մեզ կարգ ու կանոնի չենթարկող մարդիկ ենք, մենք ինչ ուզում անում ենք մեր կյանքի մեջ։ Եվ ես ինչ ուզել անելը, այնքանով է մեր մեջ արմատացել, որ մենք անգամ տիրոջ խոսքը մենք այդպես մեր ուզելով անում եւ չանում։ Ինչ ուզում եմ տիրոջ խոսքից պահում եմ, ինչը ձեռք չի տալիս, դա չեմ անում։ Մենք դառնում ենք կերծավոր, մարնավոր քրիստոնյաներ։ Աստված մեզ չի ասել, սուրբ գրքի կեսը արա, կեսը մի արա։ Գիտեք, քրիստոնյաների տեսակ կա, ասում է, մենք ընդունում ենք մենակ նոր կտակարանը, հին կտակարանը ինչ ասում է, դա մեզ պետք չի։ Սենց բան չկա։ Ամբողջ գիրքը Աստծո խոսքն է ասում։ Եվ օգտակար է խրատելու, հանդիմանելու, շտկելու, արդարության ճանապարհի մեջ առաջնորդելու համար։ Ես ով եմ, որ գրքի կեսը ընդունում եմ, կեսը չեմ ընդունում։ Ուրեմն եկեք փորձենք, սիրելիներ, մեր ընտանիքներում, եկեղեցու մեջ, եղբայրական մեջ, ուր էլ որ լինենք, հլենք եք ուրախ լինենք, մենք ճիշտ լսում ենք։ Հետո շատ կարևոր է լսելուց հետո տեսնենք ճիշտ ենք լսել թե չէ։ Ճամբարում մենք մի հատ հետաքրքիր խաղ ունենք։ Խաղը հետևյալն է, խմբից մեկ հոգու կանչում ենք առաջ, ինչ որ պատկերներ ա նկարած, եւ այդ պատկերները ասում ենք դու խոսա, թող այդ բոլոր նստածները նկարեն։ Ինքը իրավունք ունի ասի, թղթի կենտրոնում նկարված է շրջանագից։ Հիմա 10 հոգի մարդ ա նստած, մեկը մեծ շրջանագից ա նկարում, մեկը պուճուր, մեկը կետի չափ, նայեք, բոլորը լսում են նույն բառը, շրջանագից բառը։ Բայց ամեն մեկը իր հասկացած շրջանագիցն ա նկարում։ Բայց Աստված չի ուզում, որ մենք սենց լսողներ լինենք։ Աստված ուզում ա, որ մենք լսենք այն, ինչը որ ինքը ասել ա, այդ ձևով մենք լսող լինենք իր խոսքը։ Բոլորս նույն ձևով հասկանանք իր խոսքը։ Ուրեմն դրա համար շատ կարևոր է նաև մեր լսածները երբեմն հարցնենք, հա, հետադարձ կապը տեսնենք, ճիշտ է թե չէ, ես ճիշտ լսեցի, ճիշտ հասկացա թե չէ։ Ուրեմն մեր կյանքում էս լսելը շատ կարևոր բան է։ Նամանավանդ ասում լսելը եւ հետո երկրորդ հերթի կարողանանք մեկս մյուսին լսել։ Մենք սիրելի քույրեր եւ պայներ, անկեղծ եմ ասում, եթե մենք փորձենք այս բանի մեջ առաջանալ, կտեսնենք մեր կյանքի մեջ մեծ փոփոխություններ կլինի։ Երբ որ կապ չունի, ինչ քույրա քեզ ասում, ինչ եղբայրը ասում, ծնողդ ասում, փոքր երեխենա քեզ մի բան ասում, եթե ճիշտ բանը ասեն կամ առհասարակ ինչ որ կարիք կա, որ դու իրան օգտակար լինես, դու լսում ես, արձագանքում ես, փորձի ճիշտ ձևով ես բանը անես։ Այստեղ էս վերջի օրերին մեր այդ Ֆրանսիայի եղբայրը, որ եկել էր, այդ իրա տղաների վարքից շատ-շատ էի ազդվել, ճիշտ ասած, որ իրա երեխաները այդպես ոնց որ ուխտ էին արել հնազանդության։ Տարածի ինչ իրա ծնողը ասում էր, այդ պահին գնում անում էին։ Ինչ երանելի ծնողը։
Հայիշքան լավ կլինի, որ մեր երեխեքն էլ մեզ այդպես լսեն, ինչքան լավ կլինի, որ մենք էլ մեր դիմացիներին այդպես լսող կատարող լինենք, եւ առավել եւս ինչքան լավ կլինի, որ մենք Տիրոջն էլ այդպես են ազատվենք։ Ուրեմն այս լսելը, սիրելիներ, շատ էական եւ կարեւոր բան է մեր կյանքի մեջ։ Երբեմն բաներ ենք մենք ասում, չէ՞, մարդ ենք, մոռանում ենք։ Ես շատ հաճախ ինչ եմ անում, թուղթ ու գրիչ եմ մոտը սպանում, եթե մեկին մի բան եմ ասեմ, մի քանի օր հետո պետք է անեմ կամ ինչ, աշխատում եմ նշեմ, գրեմ։ Ինչ որ ձևեր մտածեք, դուք ինքներդ ձեր համար գիտեք, ձեր հիշելու ձևը ինչպիսին է։ Դուք շուտ մոռացող եք, թե ուշ մոռացող։ Օրինակ, ես այդպես չեմ կարողանում մարդկանց ծննդյան օրերը հիշեմ, բայց իմ կինը հետաքրքիր բնավորություն ունի, ինքը հենց օրը գալիս է, ասում է, այսօրը ես ինչի ծնունդն է, այն ինչի, ես էլ մի հատ գաղտնի թուղթ ունեմ, այդ թղթի վրա գրված բոլորի ծնունդները, հենց գալիս է, հիշում եմ, որ այդ օրը այդ ինչի ծնունդն է, շատ հաճելի կլինի, օրինակ զանգարեմ, ասեմ ծնունդը շնորհավոր։ Թեպետ հիմա երիտասարդների շրջանակում հեշտ տարբերակ կա, Facebook են ասում դրա, հլը այդ մարդու ծնունդը չեղած, դու արդեն գիտես, սենց մի քանի հոգի իրար հետևից գալիս, այսօր ես ինչի ծննդյան օրնա շնորհավորի։ Ինչ որ ձևերա, գործիքները, բայց դուք նայեք, մեզ ամեն անգամ, երբ որ այդ գործիքները հիշացնում են ինչ որ բաներ, բա ինչքան կարևոր է մեզ ամեն անգամ, երբ որ մենք ընթերցում ենք Տիրոջ խոսքն ա մեզ երկնային արքայության օրենքները հիշեցնում, ու մեր կյանքի մեջ ինչքան կարևոր է, որ մենք լսենք այդ խոսքը ու կատարողներ լինենք, պահողներ լինենք, չմոռանանք այս բանը։ Ուրեմն, որպեսզի չմոռանանք, մյուս բանը սա է, որ մեր կյանքի մեջ շատ հաճախակի օգտագործենք։ Մարդը երբ չի մոռանում, երբ որ այդ խոսքը ամեն օր գործնական իր կյանքի մեջ ապրում է, ցանկացած հմտություն, ցանկացած հմտություն, ցանկացած գործ, երբ որ դու ամեն օր նույն բանը անում ես, ավտոմատ վարժվում ես, քո համար սովորական է դառնում։ Բայց երբ որ կանցնի որոշ ժամանակ, հետ ես փորձում գնաս նորից այդ գործը անես, որ դու շատ անգամ ես արել, տեսնում ես ոնց որ թե բաներ կա մոռացել ես, չես հիշում։ Այսպես էլ Տիրոջ խոսքն է, եթե մենք մենակ լցվենք, թվացյալ լցվենք, բայց մեր մեջից կյանքի գետեր չբխի, մենք տվողներ չլինենք, մենք չկարողանանք այդ խոսքը մարդկանց հետ բաժնեցնել, չկարողանանք այդ խոսքի համեմատ մեր կյանքերը փոխել, շրջապատի մեջ իբրև աղ ու լույս ապրենք, մենք կժանգոտվենք, սիրելիներ, լճացում կլինի մեր մոտ, և մենք կդադարենք, կդառնանք մարմնավոր քրիստոնյաներ։ Հեչ կապ չունի, տարիներով դու Աստծո խոսք ես լսում, շատ կարևոր է այդ լսածիդ քանի տոկոսն է քո կյանքի մեջ իրականանում, քանի տոկոսն ենք մենք կարողանում մեր կյանքի մեջ ապրենք, այսի է շատ կարևոր։ Ասում է, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Ուրեմն Աստծո խոսքը շատ կարևոր բան է, որ մենք լսենք, և ոչ միայն լսենք, հիշենք, և ոչ միայն հիշենք, այլ նաև գործադրենք, որ ասում է կատարյալ լինեք ձեր կյանքի գործունեության մեջ։ Ամեն իրավիճակի մեջ, երբ որ Տիրոջ խոսքը դու օգտագործես, ինչ բնակավարի մեջ էլ լինես, այդ օրհնությունը դու կժառանգես Տիրոջից։ Ուրեմն եկեք այսօրվանից սկսած մեր լսելու իմաստը փոխենք։ Լսել չի նշանակում լավ բան լսեցի ու վերջ, լսել նշանակում է կյանքի մեջ կիրառել, գործադրել, այդ լսածը իրականացնել կյանքի մեջ, սա է նշանակում լսել։ Հիշում եք, Հիսուսը մի առիթով առակ պատմեց, ասեց, հայրը երկու որդի ուներ, որդիներին ասում է, այս բանը արա, մի որդին ասում է, կանեմ, հետո չի անում, այն մեկն էլ ասում է, չեմ անի, բայց հետո գնում անում է։ Ինչ ասում Հիսուսը, ասում է, այս երկուսից ով կատարեց հոր կամքը, նայել ասեց, ով ասեց, չեմ անի, բայց հետո արեց, ասեց, այո, ճիշտ ես ասում։ Հիմա նույնն էլ մեր համար, շատ կարևոր է, որ մենք այս բանը անենք։ Աստված այսօր նայեք եղբարակցության մեջ, հա, թեկուզ, դրել է ավակներ, մարդիկ, ինչ-որ քույրեր, եղբայրների, որ այդ մարդիկ մեզ ինչ-որ բաներ են ասում։ Դուք պատկերացրեք ինչքան վատ է, որ այդ մարդը բան է ասում, ես չեմ լսում, ես իմ ուզածն եմ անում, սենց չի լինի, սենց կառուցում չի լինի, սենց չի կարա օրհնությունը գա, ամեն մեկի իր ուզածը անի, օրհնություն չի գա։ Բայց երբ որ ես հնազանդվում եմ փոքր բաների մեջ,
Եվ Աստված ասում է, դուք որ ձեր տեսանելի ծնողին տեսնում եք, չեք կարում հնազանդվեք։ Բա անտեսանելի ասում, դուք ոնց եք ասում, սիրում եմ եւ հնազանդվում եմ։ Ուրեմն կարևոր է այս բանը, որ մենք մեր կյանքի մեջ սովորենք այս լսելը, հենց մեկս մյուսի հանդեպ։ Բան ասեցին ինձ, վայ հլու շատի լինեմ, տեսնեմ ինչ ասեցին, ես այս բանը տեսնեմ, անում եմ թե չէ։ Ոչ թե լսեցի, հա, այո, եւ մոռացան ու գնաց։ Ուրեմն եկեք մենք սովորենք, սա վարժանք է, վարժանք սիրելիներ։ Դրա համար ավետարանը, Աստծո խոսքը, հոգևոր կյանքը մակարդակներ ունի։ Ամեն անգամ, երբ որ ես այս խոսքի մեջ եմ մնում, լսում եմ, կատարում եմ բուճուր-բուճուր, ես հոգևոր կյանքի մեջ սկսում եմ հետս հետե աճել։ Փոքր բաների մեջ, քիչ-քիչ կատարելով, կատարելով մեկ է տեսնում ես, որ դու արդեն քո համար սա վարժանք է դառնում։ Դու կարողանում ես արդեն հնազանդվել, կարողանում ես խոսքը լսել ու կատարել։ Ուրեմն մենք այս բանի մեջ պետք է հարատևենք, սիրելիներ։ Ոչ թե սա ես ուզում եմ, որ մի օր լինի, մի ժամ լինի լսելը, այլ հարատև ընթացք լինի։ Եվ փորձեք հետևյալը նաև։ Հլը փորձեք վաղվանից սկսած ձեզ ով ինչ ասում է, լավ առումով, հա, հլը փորձեք այդ պահին անեք։ Երբ որ դու այդ բանը անում ես, կողքինն էլ է սկսում ազդվել, վայ ինչ ասացի, տարացի, արեց, հետաքրքիր այս բանը։ Ուրեմն, եկեք այս բանի վրա աշխատենք, գործնական առաջադրանք, մինչև մյուս շաբաթ վերադառնալը, տեսնենք, մեզ ինչ ասում են, մենք իրոք լսում անում ենք, թե մոռանում ենք, թե թողնում ենք հետոյին և ընդհանրապես ենք մոռանում։ Ուրեմն, գործնական քրիստոնեությունը սա է։ Շատ ա լինում, ես չեմ հասկանում, ուրիշ ինչ լսել կա, օրինակ, հասարակ բան, չէ, մենք խնդրում ենք, ենթադրենք, ասում ենք, եկել եք աղոթքի հեռախոսները անջատեք, չէ, մարդ կա էլի չի անջատում։ Լավ, ես ինչ ա նշանակում, դու լսեցիր, թե չէ։ Եթե ես փոքր բանը դու չես կարում անես, ես չեմ հավատում, որ դու Աստծուն կարում ես լսես։ Ոնց ուզում եք ինձ ապացուցեք, փոքր բան, դու գնում ես տիրոշ ներկայության մեջ, քեզ փոքր բան են ասում արա, դու չես անում, ոնց ես դու համարում քեզ քրիստոնյա։ Այստեղ կանգնած մեր եկեղեցու վարդապետներից մեկը, Վաղինակ վարդապետներ, եթե չեմ սխալվում, հենց քարոզի ժամանակ Էլիաս լսելու մասին սքանչելի բան ասեց, ասեց, դուք եկել եք տիրոշ խոսքը լսել, մեկը այնտեղից մեկը դուռը բացում գալիս է, չգիտեմ, մեկը շարժվում է, բոլորը թողած խոսքը շրջվում եք, տեսնեք այնով եկավ, ով նստավ կողքս, նույն բանը եկեղեցում։ Մենք գնում ենք փոխանակ պատարակի, մեր ուշք ու միտքը լինի տիրոշ ներկայությունը աղոթելը, մենք սենց կներեք, ուրիշ բառ եմ ասում, գյոզերով սենց ուշադիր նայում ենք, տեսնենք էլ ով ա եկե, ով չի եկե, ներկա բացակա ենք անում, մեր գործը ներկա բացակա անելը չի։ Մենք գնացել ենք տիրոջ հետ հաղորդակցվելու, գնացել ենք աղոթքին մասնակցելու, գնացել ենք տիրոջը փառաբանելու, մենք ուրիշ բաներով ենք զբաղվում։ Նայ փոքր բան ա, չէ, բայց հենց այս գործողությամբ ա երևում մեր քրիստոնյա լինելը։ Գործնականում էլ ոնց տեսնես այդ մարդը, ով ա և ով չի։ Գործնական բան ես ասում, մարդը չի անում, սա քեզ նշան է, որ այս մարդը հավատքից հեռու բան ա, մարդ ա։ Ցույց տվեք ինձ մի տեղ, որ Հիսուսը առաքյալներին մի բան է ասում և այդ տեսակ վերաբերմունք է արժանանում։ Ինչ ասում, ասում է, գնացեք կողքի գյուղը, կապածեշ կտեսնեք, որ հարցնեն, ինչ ասեք, տիրոջը պետք է։ Գնում են տարացի տենց, ասում են ով, ասում են տիրոջը պետք է, տարացի ինչ ասում է, գնում նույնությամբ անում են։ Հլենայք, ինչ հետաքրքիր հնազանդությունը։ Ուրեմն եկեք մենք էլ ավետարանից սովորենք այս տարացի հնազանդությունը։ Նախ Աստծուն, նախ Աստծուն, հետո Աստծո պատկերով մարդուն, սիրելիներ։ Որովհետև եթե ես Աստծուն չեմ լսում, մարդը ինչ էլ ասի, իր ասած իմ համար միևնույն է, չեմ անել։ Եթե մարդը Աստծուն չի երկյուղում, իր համար պարտականություն, պարտավորվածություն, կարգ ու կանոն, այս բաները չկա։ Ու ցավալի լինա, որ քրիստոնյաներից մեջ է մտած այս բանը։ Մենք դարձել ենք անկանոն, անկազմակեր, աշխարհի հետ լղոզված մի մասը։ Շատ անգամներ, այո, մեղա Աստծո այս բանի համար։ Ուրեմն Աստված այսօր մեզ ոչ անում, որ մենք հասկանանք, որ խոսքը լսենք ու կատարենք, լսել էին չի, որ լավ բաներ իմացանք, լավ բաներ լսեցինք, մեր միտքը շոյվեց,
Es pahin ինձ լավ զգացի։ Լսել են ա որ այդ ամեն ինչից հետո, այդ ամեն ինչից հետո ես կատարեմ իմ լսածը։ Այս է նշանակում լսել եւ կատարել սիրել լինել։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որ մենք կարողանանք միշտ հիշենք Տիրոջ խոսքը, նայենք, հետևենք Տիրոջ խոսքին, լսելով, կատարելով, հնազանդվելով, որ մեր կյանքի մեջ օրհնությունը ժառանգենք։ Տերը թող օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։